Մարդկանց օգնելը նրա համար կյանքի իմաստ ու առաքելություն է դարձել։ Ողնաշարաբան, հոդաբան, վերականգնող բժիշկ Սիրանուշ Վարդանյանին ենք բացահայտելու այսօր, առանց փողկապի։ Կարծում եմ, որ ինքը հեղինակություն է բժշկության ոլորտում եւ արժանիորեն ձեռք է բերել այդ հեղինակությունը։ Նրա հետ կարելի է խոսել կյանքի շատ տարբեր հարցերից, տարբեր ոլորտներից սկսվել, մշակույթից սկսված եւ մարդկային հարաբերությունների շատ նրբին էջերից։ Սիրանուշ Վարդանովնայի մեջ ամեն ինչ ներդաշնակ է, որպես մարդ եւ որպես բժշկուհի։ Ինքը ամեն ինչում է կատարյալ։ Մեր իրականության մեջ նման մարդիկ շատ անդրաժեշտ են եւ նրան նման մարդիկ շատ կարեւոր գույն են տալի մեր կյանքում, մեր հոգեբանական վիճակին եւ որպես բժիշկ եւ որպես մարդ եւ որպես ընկեր։ Ես հպարտ եմ, որ ճանաչում եմ Սիրանուշ Վարդանյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր ջերմ տանը մեզ ժամանակ հատկացնելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ դուք եկել եք մեր տուն։ Ձեր տան ինտերիերը, միջավայրն ու մթնոլորտը ինձ հուշում է այն մասին, որ այստեղ հաճախ են հյուրեր լինում։ Սխալվում եմ։ Այո, չեք սխալվում, բայց ես ասեմ նաև, որ մեծ տարիքում, եթե մինչ այդ ես այդքան հաճույք չեմ ստացել իմ և տնից, և կահավորանքից, և ամեն ինչից ներքին հարդարման, հիմա ես դրանից էլ եմ հաճույք ստանում զարմանալի ձևով, և ես մտածում եմ, որ դա կապված է նաև իմ ավելի շատ ազատ լինելու հետ, որտեվ հիմա թոշակի եմ եւ երեխաներս արդեն առանցին են ապրում իրենց ընտանիքներով, եւ դա ինձ հնարավորություն է տալիս այսպես մենակ մնալ շատ ավելին եւ հաճույք ստանալ այն ամենից, ինչին որ տարիներ շարունակ ես ուղղակի դա արել եմ, որպեսզի միայն իմ երեխաները, իմ հյուրերը, իմ մտերիմները, ովքեր մտնեմ, բայց հիմա զարմանալի ձևով ես էլ եմ դրանից հաճույք ստանում, եւ ես այս բացատրությունն եմ ինձ համար գտել։ Ճիշտ ասած, դուք ասացիք ազատ մնալու հետ է կապված, ես զարմացա մի փոքր, որովհետեւ արդեն 1-2 շաբաթ է ես շփվում եմ ձեզ, փորձում եմ ճանաչել ձեզ կենցաղում, աշխատանքում, եւ ուզում եմ հասկանալ ազատ ժամանակ ասելով ինչ նկատի ունեք։ Ինձ մոտ տպավորությունն է, որ դուք 24/7 ռեժիմով աշխատում եք։ Գիտեք, ճիշտ եք, Անահիտ, բայց հիմա ես ասեմ, երբ որ երեխաները փոքր են լինում, ամբողջ պատասխանատվությունը քո վրա է լինում, երբ որ դու հիմնարկում ես աշխատում, շատ դժվար է, առավոտը պիտի 9-ից այնտեղ լինես, մինչև 4-ը, 5-ը, հետո ես միշտ աշխատել եմ աշխատանքից դուրս նույնպես պացիենտներին իմ օգտակար լինել, օգուտ տալ, դրա համար հիմա, քանի որ ես արդեն մենակ եմ ապրում, կարծես թե այս նոր եմ հասկանում, որ այդ երեխաների և թոռների հոգսը արդեն իմը չի, իմը հիմա ավելի շատ պացիենտներինն է, և իհարկե ես սիրում եմ, քանի որ մարդասեր եմ և չգիտեմ, կարող եմ ասել, բայց այդ մասին երբ ուրիշները ասեն, անհամեստ լինեմ, իհարկե հյուրեր ընդունել սիրում եմ, շատ եմ սիրում։ Ասում են նաև, որ շատ համեղ եք պատրաստում, հատկապես խաշլամա, հարիսա, գավուրմա, հա, գիտես, Անահիտ, իմ կարծիքով իմ տարիքի կանայք բոլորն էլ համով եմ պատրաստում։ Նրա պատրաստած գավուրման գլուխ սոխով և տանական արաղով հնարավոր չի չօգտագործել։ Շատ շնորհալի է խոհանոցում նույնպես, բոլոր գործերում նույնպես։ Եվ որ երիտասարդ ես, նոր ես սկսում պատրաստել, դու շատ սխալներ ես ունենում, նախ շտապում ես, հետո այն ժամանակ դու պատրաստում ես ավելի փոքրերի համար, բայց այս տարիքում դու պիտի այնպես պատրաստես, որ քո ասենք 30-ը անց տղան և աղջիկը դա հավանեն, հարսը և ֆեսան հավանեն, և հետո իմ հյուրերն էլ արդեն իմ տարիքի են, նրանց մոտ էլ է արդեն լավ ստացվում, երևի գաղտնիքը դրանում է,
Եվ ես շատ, շատ ուզում եմ նմանվել մայրիկիս և իմ մայրական պապիկին, որոնք շատ համով էին սարքում. Եվ հավատացնում եմ ձեզ, որ արդեն մայրս 13 տարի չկա, պապիկս 73 թվին չկա, բայց ամեն անգամ, երբ որ ես վերցնում եմ պղինձը և սոխը, կարտոֆիլը և այլը, ամեն անգամ ես հիշում եմ, ավելի շատ մայրիկիս, իսկ եթե հարիսա եմ դնում և շորվա եմ սարքում, իհարկե ժամանակ ես պապիկիս ու տատիկիս եմ հիշում, իմ խոյեցի տատիկին ու պապիկին, որոնց մոտ դա շատ լավ էր ստացվում։ Իսկ հետաքրքիր է Վանի ուտեստները այսօր ձեր խոհանոցում ինչքանով են պահպանված։ Վանի խոհանոցից, Անահիտ ջան, հիմա ես միայն քյալագորշն եմ սարքում։ Բայց հետաքրքիրը ինչը, առաջ այդպես շատ վանեցի լինելով, հայրական կողմս վանեցիներ են, շատ վանեցի լինելով, ես այդպես մտածում է, թե վանի տեսականիները շատ կպատրաստեմ և հպարտանում է, որ գոնե ես քյալագյուշը կարողանում եմ սարքել։ Բայց հետո, երբ որ շատ հետաքրքրվեցի, հետո արդեն մեծանում է Սիսիան, այնտեղ ապան, ինչ ու չէ մեղրի, ավելի շատ այդ մասերում, մեկն ասում է թանապուր, մեկն ասում է սխաթան, դրանք նորն են, ուղղակի Վանի սխաթանի կամ թանապուրի քյալագյուշի մեջ ավելացվում է ոսպը և ղավուրմայի փոքր կտորներ, որը որ Սյունիքի մարզում իրենք դա չեն օգտագործում։ Հա, ես դա շատ եմ սիրում, իմ աղջիկն է շատ սիրում դա, և իմ հյուրերից շատ շատերը դա սիրում են, և իհարկե շատ մեծ հաճույք է, ինձ թվում է դուք նույնպես որպես տանկին, որպես մամա, հաճույք ենք ստանում, և մեր մտերիմները, մեր երեխաների, ընկերուհիները գալիս են ու դու իրանց հյուրասիրում ես, իհարկե արդեն նույնիսկ թորնիկի ընկերներն են, երբ որ գալիս, իհարկե դու լավ ես ուզում, որ կարողանում ես իրանց հյուրասիրում։ Կսխալվեմ, եթե ասեմ, որ հյուրերի մի մասը ձեր ընկերներն են լինում, ընկերներ, որոնք ձևավորվել են բժիշկ բուժառու հարաբերություններից։ Միանշանակ դրա մեջ շատ մեծ ճշմարտություն կա, նույնիսկ ես հիմնականում, ում հետ եմ շփվում, մեր ընկերական շրջապատը ձևավորվում է մեր աշխատանքային տարիներին, և իմ բժիշկ ընկերուհիներն են շատ-շատ, որտև այս հիմա այս պարագայում են, նու ես հիմա էլ հաճախ եմ պացիենտներին օգտակար լինում, որտև աշխատում եմ Դալի Մեդում, միևնույն ժամանակ ինձ իմ տուն հաճախում են, կամ ես եմ հիվանդների տուն հաճախում, իմ հիմնական կամ մի այսպիսի խումբը հիվանդների, պացիենտների, որոնք ինձանից ձեր չեն քաշում, ես էլ իրենցից, որովհետև արդեն բարեկամական, ընկերական հարաբերություններ են ստեղծվում, որը ինձ էլ է հաճելի իրենց էլ։ Այդ հիվանդները, որոնք իր մոտ բուժվում են, հետո գրանցում են ստանում նրա ընկերության շրջանակում, դառնում են ընկերներ, բարեկամներ, մտերիմներ, և այսպիսին է մեր Սիրանուշ Վարդանունան, որին մենք մտերմաբար հետպես կոչում ենք։ Սիրանուշ Վարդանունան կարողանում է ստեղծել այնպիսի մի մթնոլորտ, այնպիսի մի ատմոսֆերա և հարաբերություններ, որ կարողանում ես իրեն վստահել։ Ես համոզված եմ, գիշերը 3-ին ես նրան զանգահարեմ, ինքը կլինի իմ կողքին, այնքան այդքան հուսալի և հավատարիմ ազնվորությունը։ Մի անգամ մի տարեդարձից իմ լավ ընկերներից մեկը, որը կնոջ հետ էր Վարդանը և Նայրան ներկա էին իմ ծննդյան արարողությանը, և որ ես ներկայացնում է իմ հյուրերին այսպես, այստեղ ողնաշարն է ցավացել, հետո մենք ընկերացել ենք, հետո վերջում Վարդանն ասեց, որ քան հասկացես Սիրանուշ Վարդանունա, դուք ոչ մի առողջ ընկեր կամ ընկերություն եք, իհարկե դրա կամ իմ պացիենտների բարեկամներն են, իհարկե դրանով է հիմնականում իմ ընկերական շրջապատը ձևավորվում, մեկի պապային եմ բուժում, մյուսի մամային եմ բուժում, այն մարդիկ, որոնք իմ նման են մտածում, այն մարդիկ, որոնք
ինձ են գնահատում, իմ նման են որպես մարդ, որպես տնտեսուհի, որպես մայր. Իհարկե դրանց հետ հետո առաջանում է այդպես շատ լավ ջերմ բարեկամական կապեր։ Եվ ես հավատացնում եմ ձեզ, որ շատ հաճախ բարեկամները, որոնք շատ ավելի զբաղված են, իրենց տեղը սկսում են զիջել ընկերուհիների, որովհետև դրանք ավելի են ջերմանում հետ, որտեղ իրենց կապում ակո հետ շատ առողջությանը վերաբերվող հարցեր եւ այլը, եւ ստացվում է այնպես, որ դու իրենց հետ, իսկ այս ինտերնետի դարում, այս հեռախոսի դարում մի տեսակ արդեն բարեկամների հետ սկսում ես ավելի քիչ շփվել։ Ինձ թվում է ոչ միայն դա իմ մոտ է այդպես, կամ մեր մոտ է այդպես, ինձ թվում է բոլորի հետ մոտ է այդպես, որովհետև նույն քաղաքում, նույն երկրում դու սկսում ես կարոտել քո բարեկամներին, բայց իմանալով, որ իրանք շատ զբաղված են, աշխատում ես իրենց ավելի չանհանգստացնել։ Իսկ ընկերների համար Սիրանուշ Վարդանյանն միշտ ժամանակ ունի։ Ընկերների համար Անահիտ ջան, թե ասում եմ ձեզ, շատերը այսպես վախում են թոշակի անցնելու, բայց եթե ովքեր ինձ լսում են, թող հավատան, որ թոշակառու լինելը դա հրաշալի մի բան է, ընկերներ։ Մենք այլեն պարտավորվածությունը չունենք աշխատանքի հանդեպ։ Հիմա մենք կարող ենք աշխատել այնքան, ինչքան որ մենք ենք ուզում։ Եվ իմ ընկերուհիները հիմնականում այդ տարիքի են, մի քիչ ավելի մեծ, ես մի քիչ ավելի մեծերի հետ էլ եմ ինձ շատ լավ զգում, որտեղ նրանցից սովորելու շատ ավելի բան կա։ Եթե մեկից սովորելու բան չունես, չես էլ ուզում դրա հետ նույնիսկ մի բաժակ սուրճ չխմել։ Այո, ես գիտեմ, որ շատ զբաղված բժշկուհին նաև շատ լավ հարևան է, կարողանում է ժամանակ հատկացնել որպես հարևան։ Գիտես հարցի ինչու՞ն է։ Հարևանները, դրանց հետ մենք ամեն օր շփվում ենք, ամեն օր իրենց բարի լույս ենք ասում, ամեն օր մի տեղ կամ խանութում, կամ փողոցում, կամ չգիտեմ, 91 թվականից ես ապրում եմ Դավիթաշենում, եւ նույն շենքում, եւ երբ որ հարևանները շատ լավ մարդիկ են, իհարկե բոլորի հետ ես շատ ջերմ եմ եւ իրենց եմ սիրում եւ ասում եմ գաղտնիքը, իրենք ինձ են սիրում, ես էլ իրենց եմ սիրում։ Ամենակարևորը սերն է։ Այո։ Որ դու կարող ես սիրել քո հարևանին, դու կարող ես սիրել այդ ասահման սերը եւ աշխատանքի մեջ իմ հաջողությունները, եւ ես բոլորը կապում եմ Աստծո հետ։ Աստված ինձ այնքան շատ է սիրում, այնքան շրայլ է ինձ հանդեպ, շատ, իմ հանդեպ շատ շրայլ է Աստված, որովհետև նույնիսկ հարևանների հարցում ես շատ լավ հարևաններ ունեմ։ Այո, իհարկե նախանձելի է շատ սիրելի հարևանի հետ, իսկապես սիրված մարդու հետ շատ սիրուն սուրճի սեղանի շուրջ հանդիպել, ինչու՞ չէ նաև երգել։ Այո, այնքան հաճելի է, որ իրանք ինձ համար, օրինակ, եւ որ քնեվագում է հատուկ ինձ համար, դա հրաշք բան է։ Սիրանուշ Վարդանյանը հրաշալի երգում է։ Երբեմն նա խնդրում է ինձ, որ դուդուկը հետս լինի, եւ մենք միասին ունենում ենք համերգային ծրագիր, առանց ունկնդրի, բայց նաեւ սրտի մեծ հանդիսատեսով։ Հրաշալի երգում է ժողովրդական երգեր, աշուղական երգեր, եւ մենք միասին ունենում ենք մշակութային մի երեկույթ կամ ցերեկույթ, որից մեծ բավականություն ենք ստանում փոխադարձ, եւ դա նույնպես հանդիսանում է ավելին, քան դեղը կամ բուժումը։ Դաբաղյան Գևորգի նման մարդը կարող է իջնել, ասի, ես այսօր եկել եմ, երկու բան պիտի նվագեմ հատուկ քեզ համար։ Իհարկե դա Գևորգին ճանաչողները, Գևորգի դուդուկին սիրահարները միայն կարող են դա հասկանալ, եւ իհարկե նախանձել ինձ, որ նա կարող է իջնել կամ ասի, վայ, ուղակի գալիս եմ, միայն թեյ խմենք, ուրիշ, միայն թեյ խմենք ու շփվենք։ Իհարկե նախանձելի է,
Ես ասում եմ, Աստված ինձ տվել է շատ մեծ սիրելու հատկություն, ես շատ-շատ եմ սիրում, շատ մեծ սեր է տրվածին, և դա գնահատվում է այդպես Աստծահաճույք. Վերադարձվում է, այո, ինձ հետաքրքիր է, երբ է երգում Սիրան Շվարթյանովնան։ Սիրան Շվարթյանովնան երգում է, շատ սիրում եմ երգել, երբ որ ընկերուհիներիս հետ կամ իմ ընտանիքի հետ մեքենայի մեջ, իմ ամենասիրած բանն է, բանավանդ երբ որ մի քիչ ուշ ժամ ալի, երգելով ճանապարհին, եկեք երգենք էլի, թող ժամանակը կամ մթությունն էլ այդպես լավ չլինի, եկեք երգենք, որ ես էլ ավելի հեշտությամբ, հա մեքենայի մեջ շատ սիրում եմ, հետո երբեմն, սեղանի շուրջ, ոչ բարեկամական, ընտանիական, բայց ընկերուհիներով, հետո ես շատ սիրում եմ շրջագայել, և մենք ունենք մի խումբ շրջագայության, և որոշակի երկիր ենք մենք գնում, իր մեր սիրած տեղը Եգիպտոսն է, մեր խմբի, իհարկե այնտեղ ենք, և ասմունքում, և երգում, ասմունքը իհարկե ինձ շատ ավելի իմ հոգուն, իմ սրտին հարազատ է, Սայատնովա, Թումանյան, ինչու չէ Սևակ, ինչու չէ Տերյան, սիրում եմ մեր հայ պոեզիան։ Հիմա պիտի խնդրեմ մանկություն տեղափոխվենք, մանկություն, որ մենք մեծ ասակներս մշտապես հյուր ենք։ Ամենա ինձ համար ջերմ, ամենա պայծառ թեմային մոտեցար։ Ես հիմա եմ սկսել հասկանալ, դե որպես բժիշկ հոգեբանությամբ շատ եմ կարդում, իրավունք էլ չունեմ չկարդալու, և հաճախ, երբ որ ես երիտասարդ է, որ ինչ-որ մի բան կապում էին մանկության հետ, ես մտածում էի, ճիշտա թե սխալ, ճիշտա չէ սխալ, բայց երբ որ արդեն տարիք առա, ես հասկացա, իհարկե, այն երեխաները, ովքեր լավ մանկություն չեն ունեցել, իրենց խնդիրները այդտեղից են գալիս։ Իսկ ինձ ասում եմ, Աստված նաև շատ շրայլ է եղել, ինչ ընտանիքում եմ ես ծնվել, այ Համոսյանն ասում է, թե հնար լինել աշխալ գարնորից, կուզեի ծնվել նույն հորումորից, անկրկնելից նողներ եմ ունեցել, և հետո 4 երեխաներ ենք եղել, հրաշալի է, որ տանը երեխաները շատ են, էգոիս չեն լինում, հետաքրքիր է, որ մեր տանը մեծ քույրը շատ գեղեցիկ էր, շատ ինքն էլ ասմունքում էր, շատ լավ սովորում էր, հրաշալի դասախոս էր, ինքը ավելի լավ էր երգում, փոքր քույրս, որը բժշկուհի է, ինքն էլ է ինձանից ավելի լավ երգում, բայց երբ որ երեք սիրար հետ ենք երգում, ավելի լավ էր լինում, նա ավաղ հիմա մեծ քույրս չկա, և հիմա երգելը, ես սիրում եմ երգել երեքնովը, գլեի ամանը, դրանք ասմունքի նման բան են ինձ համար, աղոտքի նման, ինչու չէ նաև, այո, այնպես որ մանկությունս անցել է չտեսնված լավ, ես ինչի եմ Համոսահյան սիրում, ոտև ես գյուղում եմ, մանկություն, պատենակություն, Արտաշատի շրջանի Աբովյան գյուղում, այն բակի խաղերը, այն որ դու առաջինն ես զգում գարնանգալը, այն որ հողը արթնանում է, ես չգիտեմ, երևանաբնակները, քաղաքաբնակները, ասվալտի վրա խաղացող երեխաները ունեն այդ զգացումը, որ հասկանան Մասրենու դերը, Սահյանի կամ Կիրճը կամ Դայլայլը, իմ կարծիքով չէ, ինձ էլ չի հաջողվել ավելի շատ սիրել, օրինակ Պուշկին, Եսենին, որտև ես Ռուսերեն լեզվին չեմ տիրապետում այնպես, ինչպես որ կուզենայի տիրապետել, որ իրենց հասկանայի, դրա համար գյուղը ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, անայջան, դրա համար ես ձգտել եմ այնպիսի տան, որ բակ լինի, առանց բակի, առանց հողի, նույնիսկ ես երեկ գիտես ինչ ծառի տնկի եմ
ճարել։ Ալոճի, ալոճի ծառ եմ տեսել, ու սիրահարվել եմ այդ ծառի վրա, ալոճները կախված, հիմա միրգ չկա ու հրաշք, ու ես ճարել եմ երկու տինկի, ինձ համար երկուսն էլ տարել եմ տղասել, փոքրիկ բակ ունի, ու դա ինձ այնքան մեծ ուրախություն է պատճառը, որ չեք կարող պատկերացնել։ Հետո արդեն պատանեկությունը հրաշալի, երբ որ դու լավ ես սովորում, դպրոցն ես սիրում, օգտվում ես դպրոցի գրականությունից, երբ որ ֆիզկուլտուրա ես սիրում, երբ որ պապամալիր կա, թռիչվա, այդ բոլորը շատ հաճել է։ Ուսանողական տարիները նույնպես, բայց այն, որ գյուղում ա, ու այնտեղ քո կողքին ներկա են քո պապան ու մաման, որոնք հետո դու պիտի գաս սովորելու ու իրենց տեսնես շաբաթը մեկ, դա արդեն դժվար է, դա գյուղի երեխաները միայն կարող են հասկանալ, հետո իհարկե… Բայց դա իր առավելություններն ունի, ինքնուրույն լինելու, կազմավորվելու, արագ կայունանալու, ինքնավստահ միանշանակ, միանշանակ ճիշտ է, բայց այդ ընջերմությունը, որ կա, արդեն հաճախ, երբ որ ես գալիս էի, տուն արդեն ուսանող է, ու զանգը տալիս, ասում է, ախ, ուր կլեր, մամաս, ուրը բացեր, ինչ կլիներ, հասկանում ես, ապսուս, հետո դա, հետո էլ արդեն կորցնում ես, ու այդ մանկությունը, հուշերը, ալբոմները քեզ անընդհատ վերում են դեպի իրեն։ Ընտանիքում բժիշկներ չկային։ Չէ։ Դուք բացեցիք առաջին դուռը։ Հա, գիտեք ոնց, պապայիս հորեղբոր տղան, որը մեզ որպես շատ մոտ էր, իրենք երկու եղբայրներով շատ լավ բժիշկներ էին Մոսկվայում, և ես ձգտեցի հասնել նրան, որ դառնամ բժիշկ, բայց իրենք հոգեբուժ էին, հոգեբուժությունը իմը չէր, ես չընտրեցի հոգեբուժությունը, բայց երբ որ արդեն սկսեցի սովորել, ես հասկացա, որ ճիշտ ընտրություն եմ արել, և ես գոհ եմ իմ այսօրվա մասնագիտությունից, որտև այդ մասնագիտությունն է ինձ հնարավորություն տալիս այդքան շատ ճանաչված լինել և ունենալ նաև ձեր նման ընկերուհի, որը որ գնահատում է իմ բժիշկ լինելը։ Եթե հավատացնում եմ քեզ 100%-ով, եթե ինստիտուտի գիտելիքները թերի են, նաև դպրոցի, ֆիզիկան, քիմիան, կենսաբանությունը, ես չեմ պատկերացնում, որ ինստիտուտում և դպրոցում լավ չսովորածը հաջողված բժիշկ դառնա, ես ուղղակի դա բացառում եմ, որտեվ երբ որ դու լավ ես սովորում, դու արդեն սկսում ես սիրել այդ առարկան, երբ որ դու լավ ես բժշկում, դու սկսում ես սիրահարվել քո ընտրած ուղին, նույնը քեզ հետ է, նույնը մյուսի հետ է, իմ կարծիքով սերն է, սերը բժշկագիտությունը, սերը մարդը, որին դու ուզում ես օգնել, քեզ դարձնում է այնպիսին, որ դու ասում ես, չէ, դու չպիտի կանգնես, դու էլի պիտի սովորես, դու էլի պիտի կարդաս, որովհետև դու իրավունք չունես, որ քո պացիենտը գա քո մոտ ու դու իրան թերի բուժես, ուղղակի չի կարելի դա, ես դա գերազանց հասկանում եմ, ես դա սիրելով մարդկանց, իմ պացիենտներին, ես անընդհատ աշխատում եմ ինձ վրա, անընդհատ աշխատում եմ, որտեվ դա ինձ հաճույք է պատճառում, գուցե ես դադարեցնեի աշխատանքս, և արդեն դադարեցնեի նաև ինչ-որ նորությունները կարդալու, սովորելու, ես այդպես եմ մտածում, չգիտեմ ուրիշները ոնց, բայց դա իմ համոզմունքն է։ Ասեղնաբուժությունը դες գրավեց նաև։ Ասեղնաբուժության պատմությունը այսպիսին է, երբ որ ես ֆիզիոթերապևտիկում աշխատում եմ, մեր մոտ, և բաժանմունքը չինական բաժանմունք է, մեզ մոտ չինացիներ եկան աշխատելու, որոնց արդյունքները ինձ շատ դուր եկան, չնայած մենք ունեինք ասեղնաբուժներ։ Այդ տարիներին նոր էր, չէ, Հայաստանում, նորամուծություն էր։ Գիտեք ոնց, չէ, ասեղնաբուժությունը որպես ամբիոն, այո, նոր էր, բայց մենք ունեինք Լենինգրադում վերապատրաստված, բայց չունեինք մեզ մոտ ինտերնատուրա, որ ասեղնաբուժները գնային դպրոց, հա, պետք էր հիմնական դպրոցը Լենինգրադում էր, բայց իմ բախտը բերեց, ինչպես միշտ Աստված ինձ էլի բարի աչքով մտիկ տվեց, և մեզ մոտ է չինացիներից հետո որոշեցի, ինչու չէ, ես էլ գնամ ու վերապատրաստվեմ, և գիտեք, էլի եմ կրկնել, կրկնվում եմ, բայց կրկնվում եմ նրանց համար, ովքեր ես հաղորդում են, նայում են,
ես 38 տարեկան ու միջի աղեստամոքսաբան է եւ շատ հաջողված, բավականին շատ լավ պացիենտ, բայց 38 տարեկանը ուշ չէր, որպեսզի ես կտրուկ փոփոխություն անեի, եւ ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետեւ լինելով աղեստամոքսաբան, ես այդքան շատ չէի կարող մարդկանց օգտակար լինել, որքան այժմ, որովհետեւ Չինաստանի վերապատրաստումը, ասեղնաբուժություն եւ մասաժ եւ ֆարմակոպունկտուրա, դեղ ակուպունկտուրայի հետ մեկտեղ ինձ բերեց ավելի շատ մարդկանց կարողանալ օգնել, հոդեր, ողնաշար, եւ ես ավելի շատ այդպես ողնաշարաբան, հոդաբան, այսպես սկսեցի աշխատել, նո ավելի շատ ասեղնաբուժներին դիմում են նման։ Ինչու՞ չէ, նևրոզները, պաթիալիսները, նյարդերի ցանկացած ռադիկուլիտներ, ռադիկուլոպաթիաներ, եւ ես անչափ իմաստից զգոհ եմ, որ այդ հնարավորությունը ինձ տվեց, որպեսզի ես իհարկե վերապատրաստվեի Չինաստանում եւ սովորեի այն, ինչ որ իրենք ինձ տվել են, որի համար փառք, հազար անգամ փառք Աստծո ամեն ինչի համար։ Ինձ մի հարց է հետաքրքիր։ Նման խնդիր ունեցող մարդիկ են շատացել, թե ինֆորմացիան է այսօր բաց ու մեզ թվում է, որ իրենք շատ են։ Հա, ինձ մի հարց տվեցիր, որը որ ինձ էլ է հուզում։ Անայիչ, իհարկե հիվանդությունները շատացել են, բայց եւ ողնաշարի եւ հոդերի եւ նյարդերի հետ կապված դա դարի խնդիրն է իհարկե, բայց ամերիկացի գիտնականները հայտնաբերել են, որ հայերի մոտ այդ խնդիրը ավելի շատ է, քան թե ասենք ոնց որ Երևանյան հիվանդությունը, հա, բարբերական հիվանդությունը, կարծես թե տեղանքային է, մեր գենետիկայում դա շատ կա։ Կենցաղի հետ պայմանավորված։ Նաև գալիս եմ դրան, ինչու՞ չէ, օրինակ ես, որ ասեցի իմ դպրոցի մասին, մենք դպրոցում ունեցել ենք պարան բարձրանալ, թվիչ երկարություն, ապացի վրա փոխում ենք թվիչ բարձրություն, հասկանում ես, ամեն օր առավոտյան մենք դպրոցի բակում, հետո այդ խաղերը, չգանված հեռուստացույցին, չկային այդ խաղերը եւ այլը, այդ բոլորը առողջություն էր մեզ համար։ Իսկ հիմա ես դա գիտեմ, որ չկա, որտեղ իմ երեխան, ես ինստիտուտում գնացել եմ բասկետբոլի 4 տարի, պատկերացրես ինչքան եմ սիրել սպորտը, որ ես գնացել եմ դասից հետո, գնացել եմ պարապել եմ, հետո սպորտային համազգեստ վերցրին, ես ունկեր գնացել ենք բասկետբոլի, 4 տարի ես ինստիտուտում բասկետբոլ եմ պարապել, դա ինձ առողջություն է տվել, դա ինձ տվել է այն, ինչ այսօր ես կամ, իմ միջայլոց, բացի դրանից իմ հայրս, որ շատ էր սիրում գեղեցիկը, ասում էր, Բալիկ ջան, ծերանալը բոլորի համար է, բայց պետք է գեղեցիկ ծերանալ։ Իհարկե, ես որպես բժիշկ այդ բառերը կրկնում եմ իմ հիվանդների համար, եթե կարելի առանց փայտի ծերանալ, եթե կարելի առանց կրանալու ծերանալ, եկեք ծերանանք այդպես, շարժուն, գեղեցիկ, փառք Աստծո, այդ առումներով չէ, բայց գոնե հիմա դեմքի վիրահատությունները, տարբեր մեթոդները հնարավորություն են տալիս դեմքին երիտասարդ երևալու, բայց ինձ համար կարևոր է մարմնի երիտասարդն է, քանզի թե դեմքինը, որտեղ մարմնի երիտասարդությունը նաև մեր առողջությունն է, իսկ դեմքինը դա գեղեցիկ երևալու հրաշալի մի բան է, բայց ոչ, դա չի վերաբերվում առողջությանը, իսկ ինձ ավելի հետաքրքիր եւ ավելի օգտակար է թվում այն գեղեցիկ ծերանալը, որը մեր առողջության հետ է կապված, ավելորդ քաշ չունենալ, հիվանդությունները շուտ բուժել, դա ողնաշարն է, դա հոդերն են, իհարկե գնալ Պարի, որը որ ցանկացած տարիքում մի միջայլով Մոսկվայում կար Պարի խմբեր 80-ից բարձր մարդկանց համար։ Ուր է Երևանում էլ այդպես լինի։ Երևանում կան Պարի խմբեր։ Որ 80-ը ան։ Զրոյից։ Ուր է, այո, որպեսզի մեր ազգաբնակչությունը այնքան առողջ լիներ եւ այնքան ուրախ լիներ, որ ուզենար 80-ից հետո գնալ Պարի։ Դրա մեջ շատ խորը բան կա։ Միայն բժիշկը դա կհասկանա, որ թե
ինչքան լավ բան է։ Տիրանուշ Վարդանովնա այն բնութագրելիս առաջինը մարդիկ նշում են այն դրական, այն պոզիտիվ տրամադրությունը, որով դուք շրջապատում եք բոլորին։ Այ ինձ հետաքրքիր է, լինում է բարկացած Տիրանուշ Վարդանովնա եւ որ դեպքերում ես աստվածաշնչյան այդ բանով առաջ եմ գնում։ Վարվիր դիմացինի հետ այնպես, ինչպես կուզենաս, որ քո հետ վարվեն։ Դա ամենակարևորն է, որ կյանքը բումերանգ է, ինչ որ անենք, այն էլ կհնձենք։ Երբ որ ես շատ եմ մարդկանց սիրում ու բոլորին պատկերացնում եմ ինձ ձևով ու տեսնում եմ, որ սխալվել եմ, իհարկե դա ինձ ահավոր նեղացնում է։ Գիտեք, հետո ափսոս, որ այ առիթ է, որ ես ասեմ, հիմա ես շատ զբաղվում եմ գերանտոլոգիայով, դա ուսմունք է ծերության մասին, որ անկախ մեզանից, սիրելի երիտասարդներ, ովքեր նայում եք, սիրելի մեծեր, ովքեր դա կլսեն ու կնայեն, ոչ թե մենք ենք հատուկ այդպիսին, որ շուտ ենք նեղանում, անհիմն տեղը տխրում ենք, դեպրեսիայի մեջ ենք ընկնում, դառնում ենք ավելի փակված, դա մեզանից կախված չի, դա տարիքի հետ է։ Եվ ես կուզենայի, որ մեր պետական այրերը այդ մասին մտածեին և ավելի շատ ինֆորմացնեին երիտասարդներին, և ինչու չէ, մեծերին էլ, որ ընկերներ, եթե կա մանկաբուժություն, եթե կա, ուրեմն գերանտոլոգիա էլ կա, որպիսի նրանք տեղեկացնեն, որ և մեծերը տեղյակ լինեն, և երիտասարդները տեղյակ լինեն, որ ձերանալիսը մեր մոտ այնպիսի նաև էնդոկրին փոփոխություններ են լինում, որոնք մերում են մեզ արագ ծերացման, որի մեջ դա նորմատիվ է։ Իմ կարծիքով դրա կարիքը կա մեր երկրում։ Գիտեք, և օգտվելով առիթից ինչ ասեմ, Անահիտ ջան, մեր երկրում նաև իմ կարծիքով հիվանդությունների պրոֆիլակտիկայի մասին խոսելն էլ է մի քիչ ետ մնում, որ կուզենայի դա էլ շատ ասվեր, ուրակ ասվեր, որ ասենք ճիշտ նստելը ինչքան կարևոր է ողնաշարի համար։ Հիմա ես ետ գնամ, հա, ես դպրոցում 65 տվին գնացել եմ դպրոց, եւ գիտեք մեր դասատուները այսպես պետք էր նստել։ Հիմա ես որ բժիշկ եմ, ինչքան լավ եմ հասկանում դրա դերը, որ սա աշխատում է մեր այս մկանների համար, դա աշխատում է, որ մեր կեցվածքը ճիշտ լինի, կամ դասատուները, որ տեսնում են, մենք արդեն երկար ենք նստել, մի հատ ֆիզկուլտուրա 5 րոպե անում ենք, այս սովետի սովորական ֆիզկուլտուրան, դրա կարիքը մեր թոռները հիմա ունեն։ Ես այ դրա կարիքը, որ ոնց անել, որ հոդերը քիչ մանավանդ այն ընտանիքներում, որտեղ ժառանգական ֆակտոր կա, արտրոզների, այո, ինչու՞ չէ, ողնաշարի, ծրունների եւ այլը, որ դրանց դեմը ավելի շուտ առնվեն, որպեսզի մեր տատիկ-պապիկները շատ ավելի գեղեցիկ լինեն, ոնց որ արտասահմանցիներով, լավ ատամներով, կեցվածքով եւ այլը։ Այդ առումով ես մեր մանավանդ մեր շրջանների ազգաբնակչությանը այնքան և իրենց, ես մի քանի անգամ ավելի ջերմություն եմ ուզում տալ, որովհետև ես իսկապես հպարտանում եմ մեր ընտատիկ-պապիկներով, որոնք այսօր ապրում են Սյունիքում, Նոյեմբերյանում, Իջևանում, ընտատիկները, պապիկները, ու երբ որ ես համեմատում եմ արտասահմանում ու այստեղ, իմ սիրտս իսկապես ցավում է, և ես ինչքան կարող եմ իրենց նկատմամբ ջերմեմ։ Մարզային այցելություններ ունենում եք։ Միանշանակ ամեն անգամ, երբ որ ինձ նկարահանում, ես ասում եմ, սիրելի մարզպետներ, հարգելի գյուղապետեր, Դավիթ Հաշենում ապրում է մի բժշկուհի, որը սիրով անվճար կայցելի ձեր գյուղեր, եթե դուք բարի լինեք հրավիրել ու ասել, որ Սիրանուշ Վարդանովնա, ուղղակի մենք ձեր կարիքը ունենք։ Ավելի պաշտպանված ես ասում քեզ, երբ որ դու ունես հարազատ
բժիշկ ընկեր, որին վստահում ես անչափ։ Մենք միշտ օգտվել ենք Սիրանուշ Վարդանովնայի բժշկական հմտություններից, եւ մեր ընկերներին էլ խորհուրդ ենք տվել, որ դիմեն Սիրանուշ Վարդանովնային, ով շատ անաչառորեն եւ մեծահոգաբար ցուցաբերում է իր գիտելիքները նրանց բուժման պրոցեսում։ Սիրանուշ Վարդանովնան կարելի ասել մեր տան շտապօգնությունն է, բայց շատ հաճախ, երբ որ իրեն դիմում ենք առողջականի հետ կապված, հանդիպելուց մենք մոռանում ենք ինչի համար ենք հանդիպել, ինչ խնդիր ունենք, որտեղ նրա դրական էներգիան, պոզիտիվ էներգետիկան շատ է, եւ կարծես նա առաջին դեղն է լինում մեր հանդիպման եւ մտահոգությունների հետ կապված։ Ամենակարևորը, որ նա հիվանդի հետ շատ այսպես մտերմիկ զրույցի միջոցով կարողանում է նրան ներշնչել, որ նա ավելի շուտ ապաքինի։ Մարդասիրության ու հայրենասիրության չափազանց մեծ բաժին ունեցող մարդ է։ Ինձ հետաքրքիր է, ինչ թերություն ունի, բացական ինչ գիծ ունի։ Գիտեք ինչ, ես հաճախ ազգաբնակչությանն եմ ասում, անաճան, քեզ չեմ ասում, ազգաբնակչությանն եմ։ Հոգեբանի դերը ի՞նչ է, երբ որ դու ազնի քո սրտի եղածը ասում ես, որպեսզի հոգեբանը քեզ օգնի։ Ես ծածկամիտ մարդ չեմ, եթե ինչ-որ մի բանից ուրախ եմ, կիսվում եմ, եթե ինչ-որ մի բանից նեղված եմ, կիսվում եմ իմ ընկեր ընկերուների հետ, ակնկալելով, որ ասեն, ոչ լավ էլի սիր, դու սխալ ես։ Ես այդ նույնը քեզանից եմ ուզում լսեմ, որ դու սխալ ես, ավելի ուժեղ մարդիկ են ասում, որ այս հարցում դու սխալ ես։ Միակ թերությունը նա է, որ նա անթերի է ինձ համար։ Դժվար է խոսել թերությունների մասին, եւ եթե կան թերություններ, դրանք նրա արժանիքների շարունակությունը կարող են լինել։ Իհարկե, առանց թերության մարդ չի լինում։ Հիմա ես իմ թերություններից մեկը ասեմ, որ ավելի միայնակ եմ սիրում մնալ, դա ինձ դուրս չի գալիս, բայց միևնույն ժամանակ հիմա այդպես է իմ մոտ, ես դա համարում եմ շատ, երբեմն կարող է անհիմն նեղանամ, ոչ թե երբեմն ավելի հաճախ, դա ինձ նեղություն է տալիս, որ բայց կարող է ես սխալ եմ, դա համարում եմ, որ սխալ եմ, ունեմ սխալներ, բայց հիմա հետաքրքիր է, մաքսիմալիստ եմ ամեն հարցում, հարաբերությունում եմ մաքսիմալիստ եմ ուզում լինել, դա ինձ խանգարում է, սխալ եմ, մաքսիմալիստ եմ մեկ-մեկ լինում տան բանի, կարգու կանոնի համար, նույնպես շատ սխալ եմ։ Երկու զավակ, երկու թոռ ունեք։ Այո, առայժմ։ Ապաղ, գիտեք, այդ որ ասում է, երբեմն լավն են ասում, ես միշտ երազում էի շատ թորներ ունենալ եւ շատ երեխաներ ունենալ, չստացվեց։ Հիմա թորներն էլ գիտեք ինչ, եթե ես չեմ ունեցել, իմ հետ չի ստացվել, հիմա ես շատ եմ ուզում, տեսնենք Աստված կկամենա, Աստու հաջողությամբ կուզենամ, որ թորնիկներ շատ ունենամ, որովհետեւ մի տղա աղջիկս ունի, մի աղջիկ տղաս ունի, ես գտնում եմ, որ ես միշտ այսպես Հովհաննես Թումանյանը ինձ համար ոչ միայն բանաստեղ, այլև մարդ կերպար, այդպիսի չգիտեմ, դա հերոս է եղել, 10 երեխա է ունեցել, եւ ինքը տեսել է իր 4 տղաների մահը, բայց ինքը Ավետիք Իսահակյանին գրել ասել է, ես 10 երեխա ունեմ, եթե իմ ամեն մի երեխան իմ նման 10 երեխա ունենա, ես 100 թորն ունենամ, իսկ եթե թորներս էլ 100-ը ունենան 10 երեխա, մեր ազգա, մեր հայերի քանակը կբարձրանա 100,000-ով։ Ինչպես է մտածել Թումանյանը, երբ որ պատկերացնում եք դարասկզբին ինչնեղ պայմաններում են եղել, ես հաճախ իմ տատիկիս, պապիկիս, նույնիսկ իմ հոր, իմ հայրս գաղթական, տատիկս ծննդատնից իմ հորը թերթի մեջ փաթաթած ահանել, իսկ ես սուրվանները, չգիտես, ամեն ինչ կա, բայց չեն ուզում երեխա ունենալ, սա աբսուրդ է, ինձ համար դա աբսուրդ է, որովհետև ես եղել եմ Վանում, երբ որ սենց նայում էի 5 հարկանի այդ շենքերին 5-6 տարի առաջ, ուրեմն ամեն պատշգամբից աղջիկներ ընդեղ դուրս չեն գալիս բալկոն,
10-12 տղաներ էին, ու մտածում եմ, մի տղա էլ չեն ունենում մեր հայ ընտանիքները, մեկ կամ երկու, դրա համար էլ սա իմ ցավն է, իմ ժողովրդի ցավը իմ ցավն է, ես այդպես եմ մտածում, ես մտածում եմ, որ գոնե գյուղում են շատ ունենում, գոնե գյուղում են շատ ունենում երեխաներ, ինչքան ապահովված են քաղաքաբնակ երեխանաբնակները, այնքան երեխա չեն ուզում ունենալ, չեն ուզում իրենց ցնողություն տալ, դա ինձ համար ցավ է, իհարկե ակնկալում եմ գոնե տղաս մի երկու երեքն էլ ունենա, շատ կուզենամ։ Շնորհակալ եմ անկեղծ լույսի համար, ինչ եք հիշելու, երգ կամ բանաստեղծություն, կստացվի, չգիտեմ, իհարկե կհուշես, մի տուն եմ ասելու, այո, մենակ չարտասեմ, ախար ես ինչպես վեր կենամ գնամ, ախար ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախար ուրիշ տեղ հայրեններ չկա, ախար ուրիշ տեղ հորովել չկա, ախար ուրիշ տեղ սեփական մոխրում, սեփական հոգին խորովել չկա, իսկ բավական։ Շնորհակալ եմ.